ճնշումա վիկան դասիայի կխանգարենք։ Պասուեն, դու ես Apple-ի կողմնակից։ Եվ Սիրահարայում։ Ինչ է ապսակոնը։ 13 Pro Max։ Իսկ ինչ խնդիրներ ունես, որ ասում էիր առավոտյան։ Ես կարծում եմ, որ արդեն մարդկոցի խնդիրն է ու ծավալը արդեն երևի թե նվազել է, դրա համար ուզում եմ մի հատ հասկանանք, որովհետև ես շատ-շատ եմ օգտագործում, շատ եմ նկարահանում օրվա մեջ, կարծում եմ դա է խնդիրը, դրա համար կուզեմ հասկանանք, դա է թե պետք է փոխենք ընդհանուր։ Այ հենց ես էլ նոր տեղ եմ բացահայտել, չիպսետ է կոչում։ Եթե կվստահես, կարող եմ վստահել, որովհետև ես ձեզ վարչի մեծ սիրով կվստահեմ։ Քանի որ Վիկան շատ է նկարում TikTok եւ ընդհանրապես վիդեոներ, ինձ թվում է այդ պատճառով մարդկոցը կամ կարիքա ստուգելու կամ կարիքա փոխելու հատու դա դուք արդեն կիմանաք։ Դիագնոստիկան տևում է 10-ից 15 րոպե։ Ես եթե դեմ չեք կփոխանցեմ ճարտարագետին հեռախոսը։ Համակարգչային դիագնոստիկայի արդյունքներից հետո ձեզ արդեն կտեղեկացնենք։ Chipset Service կենտրոնը գտնվում է Կորյուն 5 հասցեում, նախկին Ճոպանուղու, անմիջապես դիմաց։ Chipset-ը կատարում է երաշխիքային վերանորոգում միայն պաշտոնական ապրանքների դեպքում։ Կատարվում է միայն օրիգինալ պահիստամասերով վերանորոգում եւ տեստավորում։ Աշխատում են 2-7 ծուրփատ 10-ից 7 ընկաճամանակահատվածում, շաբաթ 10-ից 5-ը։ Կիրակին ոչ աշխատանքային է։ Chipset Service կենտրոնը կատարված վերանորոգումների համար եւ փոխարինված պահիստամասերի համար տալիս է 90 օր երաշխիք։ Իտեպ մեզ կարող եք դիմել իֆլի ցանկացած պրոդուկտի համար եւ ցանկացած խնդրով մեր ճարտարագետները արագ լուծում կտան դրան։ Ավելացնեմ նաեւ, որ շատ ցանկալի է, որպիսի բոլոր հեռախոսների հետ կապված կատարեն բոլոր ծրագրային թարմացումները, պահպանեն իրենց անձնական տվյալները, չտրամադրեն գաղտնաբարերը երրորդ անձանց եւ ամեն դեպքում իրենց բոլոր գաղտնաբարերը պահպանեն ինչ-որ փոքր թղթիկի վրա, որպիսի սմարթֆոնը չունենալու դեպքում ունենան իրենց մոտ այդ գաղտնաբարերը։ Համակարգչային դիագնոստիկան արձանագրած մարդկոցի հետ կապված խնդիր, մեկ մարդկոցը արդեն փոխարինել ենք, կարող եք ստուգել։ Եվ նաև 90 օր երաշխիք ենք տրամադրում։ Լավ նիհարեցինք, լավ։ Ես հասկացա։ Ջիմի փոխարեն։ Էստեղ էլ կամոն գա։ Այսօր կամոն պարեծել է։ Բալետ դասական պարի, հիփ-հոփ։ Հիփ-հոփ։ Հերապսը դասեն պատրաստ է։ Վաո, այսքան արա։ Մարտոցը փոխել են, այո։ Ամենջան են նոր ոճով փոխացնեմ։ Ես շատ շնորհակալ եմ։ Կարևորը ես էլ հասցեմ տեղի իմացա։ Ես դեմի բան չեմ տանջել քեզ։ Chipset հիշի, եթե ինչ-որ մեկներ հաշվի, հացնի, արդեն գիտես որտեղ օրիգինալ ես էլ։ Հետևեցի ես ծանոթացա միայն Apple-ի օրիգինալ մասերով, վերանորոգում են, փոխում են եւ տալիս են քեզ դեռ նոր հեռախոս։ Շատ լավ տարբերակա։ Ապրես, շատ շնորհակալ եմ ինձ այսօր օգնել ես, որ դասս չէ։ Երեխեք ձեզ լավ օր։ Բայց իրո։